Ուրեմն հաճախ հարցնում են ինչ է տարբերությունը սրա եւ սրա։ Okay, եկեք բացատրեմ։ Ուրեմն ասենք թե մենք ունենք i, որին ուզում ենք անենք i++, չէ՞։ i++-ը դա նույնն է, ինչպես որ i+ հավասարը 1, որը նույնն է, ինչպես որ մենք i հավասարը i+1, չէ՞։ Այս երեքն էլ նույնն են։ Հիմա բայց ինչ է տարբերությունը, բայց մենք նաև կարող ենք անենք ուրեմն ++i։ Այսպես։ Հիմա, եթե մենք անենք i++ ու alert անենք ստեղ i-ի արժեքը, մենք կստանանք 1։ Ահա, խնդրեմ 1։ Եթե մենք անենք ++i եւ alert անենք i-ը, նորից կստանանք 1։ Բայց ի՞նչ է տարբերությունը։ Իրականում տարբերությունը նախ s1-ը շատ քիչ է օգտագործվում, բայց տարբերությունը շատ փոքրիկ է։ Նայեք ստեղ։ Եթե ես ուզենամ վերագրեմ x-ի մեջ i++, x-ի արժեքը ի՞նչ է։ Դա է ամբողջ հարցը։ Ուրեմն, տարբերությունը ++i եւ i++-ի նա է, որ i++-ը սկզբից պահպանում է իր արժեքը, հետո նոր է ստանում այդ +1-ը։ Այսինքն, եթե մենք վերագրենք x-ը i++-ին, մենք վերագրում ենք i-ի արժեքը, որտեղ ինքը սկզբից i-ն է ընդունում, հետո նոր է ++ արվում։ Հետևաբար մենք ուրեմն x-ը կունենանք 0։ Իսկ եթե մենք ստեղ անենք ++i, ++i, այսպես։ Սա նշանակում է ինքը նախ եւ առաջ i-ը ուրեմն մեծացնում է, որպես այսինքն դարձնում է 1, հետո նոր իր արժեքը ուրեմն օգտագործվում է, հա, օրինակ էս էս բaragայում մտնում է էս x-ի մեջ եւ այսպես աշխատացնում ենք, ստանում ենք 1։ Իրականում այսպիսի գործողություն գրեթե երբեք չի արվում, ++ սկզբից ++ անելը լրիվ անիմաստ է հետևաբար։ Ես ու ես ձեզ ուղղակի կարաչակեի, որ միշտ անեք i++, որպեսզի այդ խնդիրը չունենաք։ Այդքան բան։ Ոնց որ հիմիկվանից ուղղակի արեք i++ կամ i-, եթե պետք է -i կամ ++i-ը միտասակ թիծությունը, որը շատ մարդկանց ուղղակի երբ որ կարդում են ձեր կոդը, խճճում է, ուզում են հասկանալ մի ոպե, բայց ինչի արեց ++i, քանի թե i++ կարող է ինչ-որ յուրահատուկ ինչ-որ բան է անում կոդի մեջ, որ այդ նուանսը, այդ փոքր տարբերությունը պետք է գալիս։ Այնց որ մի օգտագործեք, պետք չի, օգտագործեք i++ կամ i-։ Կամ բան, շնորհակալություն, հաջողություն ձեզ։